Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։75-ամյատիկ ինվալիայի կյանքը փոխվեց տարիներ առաջ, երբ որդին Կարենը մեկնեց Ռուսաստանի Դաշնություն և Վալյան գնաց որդու հետևից ու հետ բերեց նրան, բայց արդեն առկա առողջական լուրջ խնդիրներով։ Հայոյում է անընդհատ հայոյանքներով, կողքի հարևանները փողոքվում են, զանգում են միլիցիա։ Արտիկ քաղաքում այսօր Տիկին Վալյան միայնակ է հոգտանում 45 տարեկան տղայի մասին, սակայն նույն տանիքի տակ ապրելը ամեն օր ավելի վտանգավոր է դառնում հենց Տիկին Վալյայի համար։ Կարենի առողջական խնդիրների միայնակ կնոջ որդուն առողջացնելու բոլոր տարբերակների և առկա վտանգների մասին այսօր երկրի TV1 Talk Show-ի տաղավարում։ Վտանգված գոյություն կիսաբաց լուսամուտներից ներս։ Բանակից հետո երբ վերադարձավ, ինչ-որ տարօրինակություններ տեսա ես իր մեջ։ Ինչ տեսակ էին այդ տարօրինակությունները։ Այդ տեսակի, որ այնտեղ ինքը Լաչինում է ծառայել, Լաչինի միջանցքում։ Որ եկավ այնտեղից, ես ինչ-որ տարօրինակություններ, արդեն ինքը հակում ուներ ալկոհոլի։ Չգիտեմ այնտեղ ինչ է, որտեղ է եւ ինչ։ Այդ մարդու իմ տղայի մոտ ես նկատեցի տարօրինակություններ։ Դա որ թվականներն էր։ Դա 94-95 թվականներն էր։ 93 թվին ինքը գնացել է բանակ, բանակում է ծառայել։ Սա այն ծանր տարիներն էր։ Ծանր տարիներն էր, այո։ Եվ ոնց հասկանում եմ, տարիների ընթացքում միայն իրավիճակը ավելի սրվեց։ Կարինը իրան լավ չի պահում, արդեն ոստիկանության հսկողության տակ է, ինքը ընկել է շրջապատ, տուն չի գալիս, զբաղվում է ինչ-որ ալկոհոլի ազդեցության տակ է միշտ գտնվել, չի ենթարկվել օրենքներին, դե քերին այնտեղ անունով տղա եղել, այդ անվան տակ ինքը սկսեց ավելի վատ ճանապարհ բռնել, տուն չէր գալիս, հարբում էր, այդ գողություններ էին կատարվում։ Թող չեմ տունեն, ես այդ տեղեն չեմ օրենքի տունեն։ Գիտես ինչ։ Չեմ տունեն, ես եկուս ոդս ձերսացածի։ Է, ինչի, որովհետև Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունից ես պետք է հրաժարվեմ 12 տարի ապրել եմ Ռուսաստան։ Քեզ ինչ։ Մուսուլման։ Դու ինչ կերոնին ձերքու դաս, քաղաքացիությունը ուր, կերոնը ուր, դու չեք հասկանում։ Մենք ձեմ արդիկ եք տարային չկա ապրելու, հանարավորություն, այլ վազմորսի նետու։ Հնձ էտ կրին էտ մի էր այստան։ Մեղ կես պերոստե սխալվար եկար Հայաստանը ձել հետը բերիս ես։ Բայց ինչի համար բերիսի Հայաստան։ Ընդ այդ ասինք դար քանի վիզի չենք կդրե։ Ես ստեղ չեմ մնա, ես կհրաժարվում Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունի, չեմ ուզե Հայաստան ապրի, իմ իրավունք սետիք, սկանալիս պես եմ, քեզ ինչ, ինչ մատկացանուններ է կուտաս, են չի կուտաս, հոմ է սոտ կուտաս։ Ես չեմ ուզում դորից կդրեմ իրան, հեկուս մյուսոր է դի կլխին կյալակ կպերե։ Դոդի քեզ ինչ։ Պաստորեն հիմնական կռիվը Հայաստանից կրկին Ռուսաստան գնալն է, ոնց հասկանում ենք։ Ես մի փոքր այլ տոնել եմ նկատում, պարոն Մուրադյան, մայրիկը բոլոր դեպքերում շատ է բորբոքում։ Առաջի ցուսմուկ օր ինքը գերել էր, դադավորին եք ասեմ, թե այդ մարդը գերել է իր ցերագարի տակը, բռնել է, ստորագրել է, ինձ խապել է։ Էլ փսյո, էլ արդեն ուշ էր, դադավորն է առաջի ցուսմուկով դադեց, էսա գնացի դա։ Կարեն ջան, դուք անհանգստացում եք, ասում են նաև ձեր հարևաններին։ Ինչի են բողոքում հարևանները։ Այնտեղ ինքը իրան ցեբ են տարել։ Դուք դեղոք եք լամա, ի՞նչ ցեբ են քուի շեկիտ բանը։ Բան, ի՞նչ է։ Բարձր կխոսեմ տունը, pedagogan տունը, ասենք բարձր կխոսեմ, լսուկը այդ էլի։ Միայն դա է։ Հա։ Եկեք օրինակ միասին լսենք, փորձենք հասկանալ ինչքանով են տեղին կամ անտեղին հարևանները բողոքում ձեզանից, լավ։ Հարևանները, ես չգիտեմ, բայց այդ չեն է բողոքը, մի հատ թաղի տեսությունից հազուտ կուկա։ Սիգսպես, մի անգամ էլ եղավ, սկսել էլ չգաս վաբշե։ Տեղյակ եմ այդ իրավիճակի իրամոտ շատ շուտ վանից է, 10 տարի կլինի, որ տարին
տարուց վրա ավելի շատ անում իր մոտ այդ ամեն ինչը, ալկոհոլով ընդունում։ Դե ինքը, որ ասենք խմում է, օգտագործում է, ասեն ինքը դառնում է ինադեկվատնի մարդ, բայց որ չի խմում, ասենք նորմալ է, չգիտեմ, ու խմում է, ասենք մորս էլ բանանում է, ոնց ասեմ, դասը չեմ էլ կարա ասեմ։ Դե մենք ամենտեղ դիմել ենք, գուզումների էլ ենք դիմում, իրան ոչ մի բան չի օգնում, ես չգիտեմ, ինչ ճանապարհով կարելի է ինչ-որ մի բան մտածել։ Մենք իրան բուժմանել ենք ուղարկել, այդ կադիրովկա, որ ասում են, այդ էլ ենք արել։ Իրան ինքը պրոստը երի կամքի ուշ չունի, նորից օգտագործում է։ Այդ բուժումներից հետո ինքը որ օգտագործում է ավելի վատ իր համար։ Ես այդ հարցի լուծումը սենց եմ տեսնում, ուզում եմ մամային բերեմ, ես Ռուսաստանում եմ ապրում, ուզում եմ իմ մոտ բերեմ, ինքը չի համաձայնվում։ Դեմ, ասում եմ, կարող է ինքը մենակ մնա, զգա այդ ամեն ինչը, ինչ-որ ձգտի աշխատանքի, ասեն տենավոր կողքի տոկնող չունի, ինքը ինչ-որ մի կերպ իրան ասենք օգնի, բայց եթե ասենք մայրս կողքին է, ամեն ինչ անում է իր համար, ինքը առիթից օգտվում է։ Իրա կյանքին դավաճանը մի բաժակ, ասենք մարդը էլ ինչ կան, մենք էլ ենք խմում, մենք էլ ենք շրջապատի միջավայրի մարդիկ, դուրս ենք գալիս վերջապես, բայց իրա մոտ արդեն են ձևի պահ է, որ մի քիչ բանից դուրս է գալ, դրա համար բուժման կարիք ունի։ Ինքը միջավայրին ոչ մի վրաս չի տալիս, հարևաններին ոչինչ չի ասում, ոչ մի երեխեքի հետ կապ չունի, ինքը իրեն, ուղղակի իր այդ ջահել երիտասարդ կյանքը, որ կարելի է փրկել ինչ-որ մի բանով, օգնության կարգով։ Մորն է ուղագի շատ մեծը, ինքը միջավայրի ոչ մի գետ, ոչ կապ ունի, ոչ տուրու արունի, ոչ ձեզ ու չարդ ունի, ոչ վիավորել ունի, ճանից ղուրբնից բացի, ինչքան դու իրան դիմես, ինչքան հնարավորություն ունի, ինչ-որ ինքը քեզ օգնի, ինքը կօգնի, չունենա է, ուրիշից կնը գնա վերցնի բերի, քեզի կօգնի, բայց ինքը երբեք, ոչ հարևան, ոչ բարեկամ, ոչ երեխա, ոչ մի կողմնակի մարդկանց, երբեք վիավորած չկա, ճանից բացի ինքը ոչ մի բան չի խոսում։ Իսկ իրա որ նկատմամբ դե մայր է, կարող եմ մարդ էլի, ես էլ եմ մտնում նես, ես է երեխա ունեմ, կարող մի բան խոսամ, սրտից չնստի, ինքը ձի բանասի, ես է իրան բան, ամեն ինչի պատամ։ Մենք Կարենին չենք կարողանում հասկանալ նրա այն պարզ պատճառով, որ մայրիկը փոխանակ բոլորը մայրիկին ուզում են, այսինքն Կարենը անգամ ուզում է հեռանալ մայրիկից, մայրիկը նորից կարճում է Կարենից, այդ հետաքրքիր բան է ստացվում, այսինքն մայրիկը պատրաստ է այդ հայհոյանքները լսել, պատրաստ է Կարենի ամենա ագրեսիվ վիճակը տեսնել և ամենա հանդարտ վիճակը տեսնել, պատրաստ է իր աղջիկան այնտեղ արտասահմանում անհանգստացնել, պատրաստ է, բայց Կարենից ոչ մի թիզ հերու, բայց չէ որ հենց Կարենը ունի մեծ իմաստամբ մայրիկի խնամքի կարիքը, այսինքն եթե մաման էլ հրաժարվի, ոնց որ դուք եք պատկերացում, այո, Կարենը լավն է, բարի է, գովեստի խոսքերի արժանի է, հենց հիմա այստեղ, բայց դուք տեսաք չէ վերաբերմունքը, ծառս տանիմ, ես պետք է տամ, բերեմ ես մարդուն, մայրիկը 75 տարեկան է, Կարենը ինքը կարողանում է իրեն պահել, ես խնդրում եմ օգնեք Կարենին վերագտնել իրեն գոնե մի 10-20% որպես մարդ, մարդկային լեզվով խոսա, մարդկային լեզվով վերաբերվի մոր ծնողի հետ, որը 15 տարի ես տառապանքների գիրկն եմ ընկած, ինձ էլ կյանք չի մնաց է, ինքը կրանցի հետ է, մայրիկը եկել է ձեզ հետ այստեղ, տանը չկարողանալով ընդհանուր լեզու գտնել, որովհետև տանը տեսանք ձեր շփումը, հայհոյանքներով էր, ոչ այդքան լավ տոնայինության մեջ է, բայց այստեղ հանգիստ շարադրում ես ձեր մտքերը, ես ուզում եմ հասկանալ ինչն է լարում ձեր ու մայրիկի հարաբերությունները։ Դունձի բաբշե բան չի լարել, մելես կրնա խոսքի խոսավելես, ես չեն տունեմ մտիկ է։ Այսինքն մայրիկը անտեղին որ գոհսա նկատողություն կենեմ ես իրան, անտեղին, հետո մեր է, մի անտեղի տեղի բդի անտեղի, հա յոլա տանիս, բ մեր է, եղից ճիշտ, եղից սխալ մեր է, կոծ հաճախ է ձեզ անտեղի տեղը, հա մայրա էլի միշտ էլ է դելի։ Կարեն, որն է խնդիրը, որ ձեզ բորբոքում է այդքան։ Խնդիրն է գյորա, այս մարդը մեծացել է իմ մերս է, սմիտո է, չի սերուսը, ես էլ տամ հերուսաստար, թե կուկա տանի պայեմ, թե չգա, ես էլ տամ իմ կյանքս ընդեղ ստեղծեմ, ապրիմ, ստեղ ես չեմ ուզեմ մնա, Հայաստան ընձի բաբշե չկա ինչ որա, ապագա այլ արդեն չեմ ես եք, 45 տարեկան եմ ես, ինչ ես ես տեսը անցել եմ, պրոստ է Ռուսաստան, կյանքը ստերսևոր եմ ապրիմ, մի կրնամ օգնեմ ու բդի օգնեմ, չեմ կրնա ուրեմն սպսյո,
Կարեն ջան, այ ձեր ասածների հենց հիմքով ես ուզում եմ Տիկին Վալային հարց տամ ձեր մայրիկին։ Տիկին Վալա, իսկ դուք պատկերացնում եք, որ կարող եք ձեր որդու հետ առանձին ապրեք։ Դա նորմալ կընդունեք, կա որևէ խնդիր այդ հարցում։ Որդուս հետ առանձին ապրեք։ Այո, դուք առանձին ապրեք, ձեր որդին առանձին ապրի։ Որպեսզի դժգոհություն չլինի։ Ես այդ սենյակի ջուր գնամ ապրեմ։ Չէ, չենք ասում դուք գնացեք։ Ընդհանրապես տեսականորեն որդին գնա առանձնանա, թող գնա առանձնանա։ Բայց ես ինքս եմ ասել, տղա ջան։ Տոմս հանենք, քեզի կրանք ճանապարհ դնենք։ Հելի գնա Ռուսաստան, ոնց որ դու ուզում ես։ Տոմս, դու ես կաշխատի մենզի Տոմս կանեմ դոտի մեջի բաները մի գծի։ Որտեղ ես ցավը տանի, մայ բալա ջան, ցավը տանի, տղա ջան։ Դու կյանքի մեջ չես աշխատի։ Բայց չէ որ Տիկին Վալա, մի հատ հաց ինքը կյանքում չի առի, տուն չի բերի, որ ես իմ առած հացն եմ։ Լսի ուտեն, որովհետև խապիկ բերեք կյանքից քեսնե կենակ բողերից քեսնե հետը։ Տիկին Վալա, բայց դուքի ոբշե մամես ունի։ Կարեն ջան, մի բորբոքվեք։ Հանգիս դուրս եկեք տաղավարից, անհրաժեշտություն չկա։ Շատ լավ, դուրս եկեք տաղավարից։ Կարեն ջան, դուրս եկեք տաղավարից, կհանեն դա, անհրաժեշտությունը չկա այստեղ անելու։ Մի բորբոքվեք։ Հարգելներս, մի բան պետք է հասկանանք, որ մենք կոնկրետ բժշկական ախտանիշի հետ գործ ունենք, եւ որևէ մեկս այստեղ եզրակացություն տալու իրավունք չունենք։ Եթե մենք ուզում ենք, եւ Տիկին Վալա, դուք ուզում եք իրականում օգնած լինեք ձեր տղային, միակ իրավական ճանապարհը սահմանափակ գոն է, սահմանափակ գործունակ ճանաչելու դիմումով դիմեք դատարան։ Տիկին Վալա, ես հուսով եմ, որ դուք այստեղից տարած ինֆորմացիան, որը ձեզ տրվեցին յուրաքանչյուր ոլորտում իր մասնագետը կկարողանաք օգտագործել։ Ես հասկանում եմ նաև, որ ձեր տարիքը այն չէ, ձեր առողջությունը այն չէ, որ դուք կարողանաք այս ամենը մենակ կազմակերպել։ Խոսքս ուղում եմ նաև ինքնակառավարման մարմիններին տեղի։ Խնդրում եմ աջակցություն ցույց տալ այս 75-ամյա կնոջը եւս։ Այսօրվա համար այսքանը, եթե դուք էլ ցանկություն ունեք արձագանքելու Տիկին Վալային, ապա խնդրեմ օգտագործեք կապի բոլոր միջոցները, որոնք տեսնում եք ձեր էկրանի ներքևի հատվածում։ Այսօր այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։